քաղաքականություն ունենք, որը ենթադրում է ազատ ապրելու իրավունք, բարօր կյանք ստեղծելու հեռանկարով։ Բայց տեսնենք, ինչպես ենք մենք վերաբերվում մեր անկախությանը, մեր կյանքը միասնական կերտելու այս հնարավորությանը։ Անցյալից ժառանգել ենք շատ վատ սովորություններ։ Անարդարություն ենք ժառանգել, չէ՞։ Եւ համակարգային պետական մակարդակով, եւ միջանձնային հարաբերությունների մեջ մենք մեկս մյուսի նկատմամբ արդար չենք։ Ուշադիր նայենք, կտեսնենք։ Հարևանը հարևանի նկատմամբ, ընկերը ընկերոջ նկատմամբ, ծնողը զավակի նկատմամբ, եղբայր, քույր, այս հարաբերությունների մեջ էլ մենք արդար չենք։ Եվ մյուս կողմից այս սանձարձակ ազատականությունը, որ փորձում ենք որդեգրել։ Ուրեմն առանց Աստծո երջանիկ կյանքը պատրանք է ուղղակի։